Տիկին Թանդինյան, դուք ձեր ելույթը ըստ էության մեխը հիմնական ու վերահսկողական գործառույթն էր, օրեր առաջ ազգային ժողովի քվեարկությամբ դուք չընտրվեցիք ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում, և մենք ըստ էության իմ քայլը խմբակցությունն է, ձեր խմբակցության կողմից ոչինչ քննադատության արժանացավ, ես կասկած չունեմ, որ ընտրվելու եք այս հանձնաժողովի նախագահի պաշտոնում, և հետևաբար ակնկալում եմ ձեզանից այս ամբիոնից անկեղծ պատասխան, որպեսզի մեր հայրենակիցներն էլ լսեն, արդյոք մենք այդ պարագայում չենք ունենալու վարչապետ կառավարությանը, պետական կառավարման մարմիններին և ընդհանրապես Հայաստանի Հանրապետության սեփականությունը հանդիսացող բյուջեի նկատմամբ վերահսկողություն, իդեմս ձեր հանձնաժողովի և նաև ձեր կողմից։ Արդյոք չենք ունենալու հարցը լավ չլսեցի, բայց այնուամենայնիվ ես ձեզ պատասխանեմ, պարոն Գաբրիելյան, իրականում պրոֆեսիոնալիզմը և անաչառությունը դա այն հատկանիշն է, որին տիրապետում են, պետք է տիրապետեն այն մարդիկ, ովքեր որ այս ոլորտի աշխատողն են հաշվեքննության, հաշվապահության և նաև այն անդամակցությունը, որ ես ունեմ միջազգային հեղինակավոր կառույցներին, ինձ հնարավորություն է տալիս առանց ավելորդ համեստության ասել, որ իմ անաչառությունը, օբյեկտիվությունը դժվար կլինի կասկածի տակ վերցնել։ Այնուամենայնիվ դուք գիտեք, որ տեղակալի պաշտոնը դա քաղաքական պաշտոն է, հանձնաժողովներին ավելի շատ մասնագիտական աշխատանք է, որն է ինձ հոգեհարազատ, դա դեղին հարց չէ, որովհետև երկուսն էլ ըստ էության կարևոր են ինձ համար, բայց միևնույն ժամանակ պետք է չկասկածեք հանձնաժողովի որակյալ աշխատանքին անկախ քվեարկության արդյունքներից։ Արձագանքի համար Սիսա Գաբրիելյան։ Շնորհակալ եմ ձեր պատասխանի համար, բավարարված եմ և հերթական անգամ համոզվեցի, որ ես անձամբ սխալ որոշում չեմ կայացրել, որպեսզի որ կողմ չեմ քվեարկել ձեր օգտին ազգային ժողովի նախագահի տեղակալի պաշտոնում։ Ես ուրախ եմ, որ դուք ձեր ընտրությամբ բավարարված եք։